Ինչ է աղել։ Մի վախեցի, ուղակի խոսելու բան կա։ Ասեք։ Վարդանը փախել է հոգեբուժարանից։ Ինչ։ Վարդանը մի քանի ժամ առաջ փախել է հոգեբուժարանից։ Այնպես որ հաստատ կփնտրի քեզ։ Վարդանեն տան մոտ ու նաև տատիկի տան մոտ հիմա հաստատ մարդիկ կա։ Բայց դեռ չի երևացել։ Մենք իմացանք, որ դու ես տեղես։ Իսկ մեր տան մոտ կարող է։ Այնտեղ էլ մարդ կա։ Ոչ մեկը չի տեսել Վարդանին։ Բայց Աննա, մի վախեցեք, ամեն ինչ լավ կլինի։ Ես չեմ վախենում։ Ես պետք է տուն գնամ։ Կարիք չկա, մենք ընդամենը ուզում ենք զգուշացնել քեզ։ Ընդամենը այդքանը։ Աննա, հիմա կարող ես ներս գնալ։ Շարունակիր ուրախանալ, ոչ մի վտանգավոր բան չկա։ Մենք տարածում ենք, բացի այդ նա չի կարող իմանալ, որ դու այստեղ ես։ Ամեն ինչ կարքին է։ Մենք ձեր տուն չենք գնացել, մայրդ էլ չգիտի։ Խնդրում եմ, պետք չի մամայիս ոչ մի բան ասել, լավ։ Ես ձեր տան մոտ մարդիկ կլինեմ, իսկ այսօր մենք ձեզ հետ տուն կգանք։ Ինչ է եղել, Աննա։ Ոչ մի բան, եկեք ներս գնանք, հետո կխոսենք։ Ոնց ոչ մի բան։ Ո՞վ են այս մարդիկ, Աննա։ Գնացեք, շարունակեք ձեր քեֆը, ոչ մի բան չկա, գնացեք, գնացեք։ Բայց ինչ որ բան ա եղել, չէ՞, Աննա։ Լավ, ստեսություն։ Ոչ, ստեսություն, գնացեք։ Հանդիպել, եթե ուզում եք հենց հիմա։ Չէ, հենց հիմա պետք չի։ Ուղղակի ուզում եի ձեզ ասեի, որ արդեն կարող եք տոմս պատվիրել։ Երբ որ պատրաստ լինեք, կարող ենք արդեն մեկնել։ Բայց ասում եք պետք է ինչ-որ բան ճշտել, դեռ վաղ է։ Ընդամենը մի ժամ առաջ էլ նույն բանը ասեի։ Իսկ ինչ եղել, ինչ-որ բան է փոխվել։ Նոր բան կա։ Կա, ինձ զանգեցին, նրանք հիմա Զաքինտոս գազում են, հենց այնտեղ էլ բնակվում են։ Նրանց հետ է նաև Նարինեի հայրը։ Նա նույն անուն ազգանունով է մնացել, Արտաշես Առաքելյան։ Հա, նա է։ Դրա համար էլ ասում եմ, եթե ուզում էիք մեկնել, կարող եք անել դա։ Երբ որ պատրաստ կլինեք, եթե կարիք կա, ես էլ կգամ։ Այո, իհարկե։ Իսկ մի բան էլ, Նարինեն ամուսնացած է։ Լսեցիք։ Այո, լսեցին։ Իսկ ինչքան ժամանակ է, որ ամուսնացած է։ Արդեն 10 տարի է, որ ամուսնացած է։ Կրում է ամուսնու ազգանունը։ Նույնն է եւ Արևիկը, Վարվարիս։ Նրանք հիմա այդ ազգանունով են, միայն Նարինեի հայրն է մնացել իր հին ազգանունով։ Դա ամեն ինչ հաստատում է։ Նա հիմա նրանց հետ է։ Հենց այսօր իմացանք, հիվանդանոց են տեղափոխել այդ մարդուն։ Աստվածի մոտ։ Այսքան տարի ոչ մի լուր չունեի ու միանգամից այսքան նորություն։ Ես սպասեմ ձեր զանգին։ Հա, ենք կարող են թրջել հենց հիմա, առաջին իսկ չվերթով։ Ինձ երկու օր տվեք, մի բան էլ ճշտեմ։ Լավ, եղավ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ուրեմն։ Ինչ լավ այս էր։ Գրակուարը չի կտես։ Ինչ կուտես։ Դու չի բան, դու չի ուսում։ Thank you.
Աննա, ի՞նչ է եղել։ Ոչ մի բան, հետո կխոսանք, հա։ Աննա, կարաս բացատրես ի՞նչ է եղել։ Չասես ոչ մի բան, որտեղ բան է եղել, բայց ինչ չգիտեմ։ Ան, եթե ինչ-որ մի բան կա, ասա։ Երեխեք, բոլորը մեզ են նայում, հետո կխոսանք։ Հիմա հարմար չէ, հետո ամեն ինչ կպատմեմ։ Աննա, խի հետո։ Ան, արի բարեք։ Արի։ Մես լիս։ Հա, գնամ արդեն։ Մի քիչ էլ մնան, որ գնասեմ։ Չէ, վատ եմ զգում, գնամ։ Մենակ ես գնալու։ Հա։ Ես կճանապարհեմ։ Չէ, չէ, պետք չի, գնամ ես։ Ասում եմ կճանապարհեմ, ուրեմն կճանապարհեմ։ Երկուսով կճանապարհենք ես լիս։ Հասկանում ինչի ես այդքան վատ տրամադրված։ Թե մոռացել ես, որ ձեռքդ բռնեցի, բերեցի մեր դասարան։ Ես ոչ մի բան չեմ մոռանում։ Շատ ակրասիվ ես։ Շատ լավ հիշողություն ունեմ, ցավոք սրտի։ Ագրեսիվ էլ չեմ։ Ուղղակի երևի չէի սպասում, որ Գիգորը կարեք ես պատասխան տա։ Այ էտա ամբողջ խնդիրը։ Ինչ անենք, գնանք։ Գնանք։ Կներեք, ես այսօր շատ հոգնած եմ։ Չէի ուզում ապճացնեմ ձեր երեկոն։ Ինչ ես ասում, ոչինչ կարևոր է, որ դու մեզ հետ ես։ Գնանք, հանգստանանք տանը, չէ, միասին։ Ինչ է քեզ, չէ, ինի կտանք։ Ես մի կլապ ու ամետի բողեց։